Ապագա զինվորները գիտեն, որ իրենց բակում հերոս է ապրել. Արտյոմը սիրել է ֆուտբոլը, բայց ավելի շատ բռնցքամարտը։ Մայրն ասում է, իրենց տան աղմուկն է եղել փոքր որդին։ Մեր տան աղմուկն է եղել իմ երեխան։ Մեր տան ձենը, որ ցենց փոքրին ոնց են իրենց տալի, ինչքան են սիրում այդ ինձ։ Բոլորը, ամբոլորը։ Բանակում առաջնորդ է եղել Արտյոմը։ 1 տարի 2 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց պատերազմը։ Իրենց մեղրից Արցախ են տարել։ Այդ երեխան հենց առաջնորդ էր։ Եթե գնում էր խումբը, ինքը առաջինը պետք է գնար իրանից առաջ, ոչ մի պետք չանցներ։ Մարտական ընկերները պատմել են, որ պատերազմի 10-րդ օրը Ջաբրայիլում Արտյոմի լավատեսությունը փշուր-փշուր է եղել։ Զգացել է, մի վատ բան կլինի։ Մեքենայով բարձրացել են, տես ասելա, որ բարձրանում եմ, բայց սիրտս վատ բան է գուշակում։ Մի վատ բան լինելու է։ Ես երեխեն մեզի դարձավ դեղ։ Կրտսեր Արտյոմն է, հերոս Արտյոմի եղբոր որդին, Մկրտչյանների տան լույսը։ Գանը Մովսիսյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։